Գնում ենք, ինձ շատ հարազատ, չվախենաս հանկարծ մարդու 26 տարի միասին շնորհավորելու։ Շնորհավորում եմ հորեղբորս աղջկա, այսինքն իմ քույրիկի ամուսինդ քեզ շատ ա սիրում։ 26 տարի միասին է, ամուսնացել է արդեն 26 տարի։ Դե մտ երազանք պահի քուրս։ Գեղեցիկ ընտանիք է կազմել։ 3 երեխա ունի։ Ես էլ քեզ, արի։ Անակնկալը 3 երեխաների կողմից է։ Դե չվախենաս։ Ռաֆոյի այդ ավելը որ արել ես, դե նորից արա։ Կամ Արեկը, ով գտնվում է Ռուսաստանում, Նոնան, ով գտնվում է Ռուսաստանում։ Եվ նրա ամուսինը Արմենը, Անուշ աղբերը, ինքն էլ է Ռուսաստանում։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան։ Լաց է լինում Ուռենին Գլաձորում։ Բայց այսօրվա մեր եթերը, ինչպես որ բոլոր եթերները, հեչ էլ լաց լինելու չեն, որովհետև մենակ պետք է ուրախանաս, եթե լաց էլ լինես, ապա ուրախության լաց է լինելու, թեթև արցունքախառը, սենց մեղմիկ, մեղմիկ, կլտ, կլտ, այտենց ա լինելու, էլի։ Հիմա գնում ենք ինձ շատ հարազատ մարդու 26 տարի միասին շնորհավորելու։ Հորեղբորս աղջկա, այսինքն իմ քույրիկի 26 տարի միասին է, ամուսնացել է արդեն 26 տարի։ Գեղեցիկ ընտանիք է կազմել։ 3 երեխա ունի։ Անակնկալը 3 երեխաների կողմից է։ Ռաֆոյի, Նարեկի, Ռաֆոն մեր ծառայում է, ծառայում է հայոց բանակում։ Նարեկը, ով գտնվում է Ռուսաստանում, Նոնան, ով գտնվում է Ռուսաստանում։ Եվ նրա ամուսինը Արմենը, Անուշ աղբերը, ինքն էլ է Ռուսաստանում։ Քույրիկս այստեղ է։ Հետևաբար մենք գնում ենք և մեծ սիրով շատ ջերմ շնորհավորանքները հասցնենք նրան, ուրախացնենք, օրը տոն դարձնենք, չէ՞ որ 26 տարի առաջ այսօրը նրանք ամուսնացել են։ Հին հայկական ավանդական հարսանիք են արել, ես էլ եմ հիշում։ Պատկերացնում ես, արդեն 26 տարի առաջ եղած ես հիշում եմ։ Այնպես որ ընկերներ, կարևոր պահ է, մենք հիմա երթևեկում ենք Գլաձորի հողապատ փողոցներով, գեղեցիկ կոկիկ հողապատ փողոցներն են Գլաձորյան։ Գլաձոր գյուղը գտնվում է Վայոց ձորում, շատ հին, գեղեցիկ, լավ մարդկանցով բնակեցված գյուղ է։ Թասիբը այստեղ ուղղակի ամեն քայլափոխի է։ Եթե թասիբ ես որոնում, արի Գլաձոր։ Թասիբային Գլաձորն է ձեր կադրերում։ Գլաձորցիների հետ նիշուցից է։ Անի թասիբම්, так что поехали вперёд։ Իմացիր, մենք քեզ հետ ենք կայուն ու լի, շարունակ Գմփուլն էլ կվերցես էլի, հեն անդե կա մի հատ գմփուլ։ Գնանք քույրիկիս ուրախացնենք, ջերմություն հաղորդենք, թող օրը գեղեցկանա էլ ավելի և նա զգա իր հանդեպ եղած ջերմությունը, իր երեխաների, ամուսնու, մի քիչ էլ եղբոր, դե աղբերն եմ էլի, ոնց էլ չէ, ես էլ եմ մի քիչ ջերմություն ցույց տալու, ոնց էլ չէ լինի, չէ՞ Վարդան։ Ջերմագին, գեղեցիկ, անակնկալ Թասիբյան Գլաձորի տներից մեկում, որտեղ իմ քույրիկն է հարս։ Вот это беда։ Ավել է անում հայավարի տան աղջիկ, լրիվ իմ քիրանը։ Չվախենաս հանկարծ։ Քան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան։ Շնորհավորում եմ։ Քույրիկ։ Քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին, ուր ես գնում ուր։ Բայց թե ինչ է շնորհավոր, այտենց էլ չեմ ասելու։ Ուր ես գնում, արի։ Սիրտ, ամեն տեղ սրտեր են, նկատենք։ Սիրո օր է այսօր։ Իմ քույրիկի սիրո սկզբի օրերն է, էլի։ Հա։ Ապրեք, շնորհակալ եմ։ Հələ կարդա ինչ է գրած։ 26 տարի միասին։ Բա, հետո ո՞վ ա գրել։ Երևի ամուսինս։ Ամուսինդ քեզ շատ ա սիրում ու այդ սերը վարակել ա երեխաներին, երեխաներն էլ են շատ սիրում մամային, այնպես որ քեզ լավ օր։ Ուրախ եմ, որ 26 տարի առաջ այսօրը արել եք այդ բանը։ Նոնան, Ռաֆոն, Նարեկը։ Դե մտ երազանք պահի, քուրս։ Դու իմ արյունն ես, իմ թանկը, իմ զույգն ու կյանքը, իմ քույրիկ։ Քեզ հետ ծնվելը պարծանք է։ Ուրախացա։ Ժպիտդ անպակաս, դե վերցրու քաղցրությունը։ Ախպերդ ա եկեք։ Ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս, իմ կես, իմ հոգու անբաժան բաժին։ Արդեն նայ ինչ ենք արել։ 26 հատ բարդովի վարդեր են, մի հատ սպիտակ, որտեվ այդ տարին հələ նոր պետք է ապրես։ Խնդրում եմ ձեռքը տուր, մեկ անգամ էլ գրկեմ ամուր, հպարտանամ, որ ունեմ քեզ պես քույր։ Ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս, Չվախենաս։ իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին, ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքը։ Այդ ավելը որ արել ես, դե նորից արա։ Կամ էլ կարես չանես, որով գա, տես տոնական տրամադրությունը տենա։ Ես էլ գնամ, գնում եմ Երևան, թե չէ կոֆե կխմենք իրա։ Չէ, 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 դե լավ որ։ Խնդրեմ, խնդրեմ քուրս, լավ մնա։ Բա, քույրիկ ունենալը շատ լավ բան է։ Ուղղակի իմ բախտը այնպես եղավ, որ հալալ չունեցա քույրիկ, բայց հալալից ոչ պակաս քույրիկներ ունեմ։ Գնացինք Վարդան, գնանք, հասնենք մնացած գործողություններին։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ ամերիկան։